Բարև ձեզ։ Շակալը ծառավել է, էլի։ Շակալը արուն է ուզում։ Երեկվանից շակալը իր այդ ժեխին հանում է ոտի։ Պողպատյա մանդատ, վենդետա, փարթելու ենք, վրեժ ենք խնդրել, վրեժ ենք անելու բոլորից։ Ուրեմն այդքան տղա զոհվեց, այդքան տղա գերի ընկավ, Ալիևը այդքան անգամ վրեն խնդաց, մատ թափ տվեց, նոլդու, Փաշինյան, միած ծպտունը դուրս չեկավ։ Երեք, երբ որ ինքը բաներ, տղամարդ էր կտրե, փարթելու ենք վրեժ, հիստերիկ քաձի պես ղժում էր, մեր զինվորներից մեկը գերի ընկավ, միած ձեն չհանեց։ Այդ իր այդ դուխը, այդ կեպքի վրի դուխը հերիքում է մենակ, այսպես ասած, ընդդիմության վրա։ Այդ վրեժ խնդրելու համար տղամարդ է պետք լնել։ Տղամարդը նենց բաներ ունի, էլի, որ իրան տարբերում է ուրիշներից։ Այդ բաներից պետք է ունենա։ Ինչ եմ այս թեմայով խոսում։ Ուզում եմ, որ բոլորը զգուշ լինեն։ Իր այդ հետևորդները անուղեղ զոմբի են, իրոք։ Ինքը իրանց հիմա ոտի է կակնացնում, իսկ քանի որ այնտեղ ուղեղ չկա, առանց հասկանալու դրանք ինչ ասես կարան անեն։ Բայց քանի որ ինքը շակալ է, իր հետևորդներն էլ են շակալ։ Իրանք հարձակվելու են, երբ որ շատ են ելնելու։ Ոնց որ երկուշաբթի առաջի օրը ընտրարշավի 10 հոգով ծեծեցին մի հատ տղու։ Իրանք մենակ այտենց կարան։ Հիմա ուզում եմ ասեմ իբրև այն ակտիվ քաղաքացիներից, որ միտինգների առաջի օրվանից մասնակցել է։ Ուրեմն ուշադիր լսեք սաղդ։ Ոչ ես եմ ձեզնից վախենում, ոչ իմ ընկերները։ Ոչ ես եմ վախում, ոչ իմ ընկերները։ Եթե հարցը տենց է, մենք ձեզ մարտի 1-ին էլ ենք սպասում։ Մենք չենք ուզում մեր ձեռները կեղտոտենք ձեր վրա, որտեվ դուք ժեխ եք, կեղտ եք։ Բայց պատրաստ ենք միշտ, օր ու գիշեր։ Չհամարձակվեք։ Դուք ոչ թասիբ ունեք, ոչ դուխ ունեք։ Գնաք արտաքին թշնամու դեմ կռվեք։ Դուք կարաք մենակ սես ներսից ճղեք ես երգիրը։ Եթե հանգարց գնաք այդ քայլի, իմացեք, որ պատասխանը լնելու է։ Մենք առաջինը երբեք ոչ մի բան չենք անի, որովհետև մեր հաղթանակին 11 օր է մնացել։ Ու դուք ու ձեր ժեխապետը շատ լավ գիտեք դրա մասին։ Բոլոր թվերը ասում են դրա մասին։ Ձեր ժեխապետի վարկանիշը ըգնում է ամեն օր, ամեն աստծու տված օր, ամեն իր արտահայտած բառից, ամեն գերի ընկած տղայից, ամեն դիակից, որ քծած է մորգի գետնին, ամեն ձեր բլթոցից, ամեն ձեր նկարից այդ միտինգների, որ դնում համեմատում ես բոսխի նկարների հետ, ադին վադինա, իմիջայլոց բոսխի նկարները կոչում է կառաբլ դուրակով, այդ տրիպցիխը։ Շատերը զարմանում են, որտեղից Հայաստանում այդքան դրանց մարդ ասելի չի լինում։ Իրանք միշտ են եղել։ Պրոստես վերջի 3 տարին իրանք ընտրել են առաջնորդ, այդ չերնյա, ժեխը, ստորին հատվածը սոցիալական, ու իրանց կարծիքը դարել է դոմինանտը հասարակության մեջ։ Իրանց կարծիքը տրանսլյացիա են անում ազգային ժողովում։ Դուք իրանց անհայրենիք դավադիր կարծիքը դարել է պետական ներքին ու արտաքին քաղաքականություն։ Ժեխի կարծիքը դարել է պետական կարծիք։ Էտա տրագեդիան։ Ու 11 օրից դա կպրծնի։ Այդ մենակ ես չեմ ասում, այդ թվերն են ասում։ Այդ ասում են
Դա ասում եմ մաթեմատիկան, հաշվարկները։ Իսկ մաթեմատիկան շատ դաժան բան է, իր հետ չես կարա վիճես, ինքը թքած ունի։ Ինքը չի լսում հիստերիկ ելույթներ։ Ինքը թվեր է ցույց տալիս։ Թվերով 11 օրից սա կվերջանա։ Շատ լավ է, որ այս մի ամսվա մեջ շատ մարդիկ հասկացան ու որոշել են, որ պիտի գնան ընտրությունների։ Բայց այնուամենայնիվ դեռ 25% կա, ну մի քիչ 23 ու քանի տոկոս կա, որ չգիտեն հələ գնալու են թե չէ, չգիտեն ում ընտրեն։ Ես խնդրում եմ ձեզ, անպայման գնացեք ընտրությունների, անպայման։ Ընտրեք այս 27 հատ կուսակցություն ու բլոկ է մասնակցում։ Ես ինչքան հիշում եմ, սենց բան չի եղել երբեք Հայաստանում, 27 հատ։ Այդ 27-ի մեջից ընտրեք ինչ-որ մեկին, որը որ ոչ Նիկոլա, ոչ է Նիկոլական է, այդ իր այդ սարքած այդ սատելիտները սուտի։ Ես կարող եմ ասել, ես ում եմ ընտրելու։ Ես ընտրելու եմ Հայաստան դաշինքը, Ռոբերտ Քոչարյանին։ Կարամ բացադրեմ ընչի։ Ով որ ինձ գիտի, գիտի, որ ես երբեք ոչ մի թիմակից չեմ եղել։ Բայց այսօր ես անպայման ընտրելու եմ Հայաստան դաշինքը։ Կարամ բացադրեմ։ Որ երկիրը այս վիճակից դուրս գա, մեզ պետքա դիկտատուրա։ Ուրեմն այդ բոլոր այդ հասարակական տնտեսական ֆորմացիաները չկան դեղ բացարձակ լավ։ Իրանք կան ըստ երկրի իրավիճակի, իրանց պիտի հարմարացնես։ Մենք չենք կարա մնանք դեմոկրատական, այսպես ասած, երկիր, որ երկիրը հավաքվի, պետք լինի դիկտատուրա, պետք լինի ուժեղ կառավարում։ Այդ Քոչարյանն է։ Երկրորդը բանակը։ Այս շան տղեն ամեն օր քանդում է բանակը։ Ես համոզված եմ, որ ինքը ինադու է անում։ 18 տարեկան երեխեքը կանգնած են պոստերում առանց զենք։ Այդ ինադու է անում։ Հրաման է տված չկրակել մայիսի 12-ից ու ադրբեջանցիները ամեն օր մի քանի 100 մետր առաջ են գալիս։ Իսկ դուք գիտեք, որ ադրբեջանական ու թուրքական ԱԹՍ-ները թռնում են Հայաստանի վրա, օրինակ հենց հիմա, որտեվ էլի հրաման է տված չկրակել։ Դա կատաստրոֆա է, դա կարա կանգնացնի մի մարդ, որը որ ոտքի կկանգնեցնի բանակը, ամենակարևորը, կմաքրի բանակը դավաճան գեներալներից, այո, դավաճան ղզիկ գեներալներից, ու կվերադարձնի պատիվը, մեր հրամանատարությանը, մեր զինվորների պետք չի պատիվ վերադարձնել, մեր զինվորը չպարտվեց, մեր զինվորը դավաճանվեց, պետք է վերադարձնել տղեկին հպարտությունը, իմ հաշվարկներով այդ կարա անի Ռոբերտ Քոչարյանը, երրորդը տնտեսություն, մենք չենք կարա մեր ուժերով վերականգնենք մեր տնտեսությունը, այս շանտեղ են սաղ քանդեց, բյուջեից բան չի մնացել, լափետ արել է սաղ, գողց է մաս արել տարել են, հներից էիք վախում, թալնին տարան, սրանք վապշի բան չթողեցին, տնտեսությունից բան չի մնացել, մեզ պետքա դրսից ինվեստիցիաներ, ուժեղ ներարկում, կարճ ժամանակում շատ փող, այդ կարա բերի Ռոբերտ Քոչարյանը, բացադրեմ ընչի, մենք ֆինանսական ինվեստիցիաների մի տարբերակ ունենք, այդ Ռուսաստանն է, այդ տնտեսական պրոգրամաների տակ Ռուսաստանը փող կտա, որ մենք սարքենք ռազմական տնտեսություն, չէ, իհարկե կա նաև Թուրքիայի տարբերակը, բայց այդքան մի քանի հատ օլիգարխ կա բանի ՔՓ-ի ցուցակում,
Բա իրանք չեն այդպես ոգևորված հիմա ապուշություններ դուրս տալիս։ Իրանք պատրաստվում են նստել թուրքական փողերի վրա, Հայաստանը սարքելով աջարյա։ Ես համաձայն չեմ։ Եթե մենք կորցրեցինք հայկական պետականությունը, մենք ամեն ինչ կկորցնենք։ Ուրեմն այդ տոլերանտության իդեաները արդեն հնացավ։ Ինքը 30 տարի էր առաջ, ոչինչ մոդա էր։ 20 տարի առաջ էր մոդա։ Հիմա ամբողջ աշխարհը գնում է դեպի ազգային պետություն, ազգային պետականություն։ Դա ակնհայտ է։ Ու եթե մի քանի հոգի ուզում է գեշ փող աշխատի, տապալելով հայկական պետականությունը, ես համաձայն չեմ։ Մենք ավելի լավ է ռուսներից այդ փողը վերցնենք, ոտի կանգնենք։ Ռուսաստանը ուզում է մի բան, կստացի ինքը եղբայրական չէ։ Պրոստը մեր ու Ռուսաստանի գեոքաղաքական շահերը հիմա համընկնում են։ Ռուսաստանին պետք է, որ մենք ունենանք ուժեղ բանակ, այդ ուժեղ բանակի հետևը կանգնած լինի ուժեղ տնտեսություն։ Այդ մենք էլ ենք ուզում։ Այդ 3 պունկտը իս 4-րդի համար հունիսի 20-ից հետո ես ինքս ամեն ինչ կանեմ, որ ապագա իշխանությունները համոզեմ, որ վերջապես Հայաստանում պետությունը շատ լուրջ պետք է զբաղվի դաստիարակությունով, կրթությունով չէ, դաստիարակությունով, որ մեր սերունդները մաքրվեն ժեխից։ Ժեխը այլևս երբեք չպետք է ուտի այս երկիրը, երբեք։ Չպետք է նկարվեն անիմաստ կինոներ, չպետք է բեմադրվեն տափակ բեմադրություններ, չպետք է գրվեն անիմաստ գրքեր, որոնք որ չեն ծախվում։ Ամբողջ մշակույթը պետք է լցվի սերունդներ դաստիարակելու մեջ, դաստիարակելու, որ մենք այս կատաստրոֆայից դուրս գանք։ Դրա համար էլ է պետք ուժեղ առաջնորդ։ Հիմա ինչ որ վերաբերվում է, մի հատ հետաքրքիր սինդրոմ կա Հայաստանում։ Ռոբերտո Ֆաբիա եմ դրա անունը։ Նա բանը, մարդասպանը։ Դուք աննորմալ եք արա։ Այս Նիկոլից հետո ինչ որ մարդու մասին կարելի ասել, որ նա մարդասպան է։ Հոկտեմբերի 27-ն է առաջ բերում։ Ուրեմն կարամ հաստատ ասեմ, որ Ռոբերտ Քոչարյանը вообще կապ չունի հոկտեմբերի 27-ի հետ։ Ես ունեմ իմ անձնական պատմությունը։ Ես ու Հարութ Ղուկասյանը, որը որ իմիջայլոց ահավոր Նիկոլականը, հմի չգիտեմ ոնց է, սկսեցին գրել հոկտեմբեր 27 սցենարը, երկուսս էլ համոզված լինելով, որ իհարկե դե պարզա, սաղ էտ են ասում։ Մենք սկսեցինք հետազոտությունից։ 2 ամիս հետո մենք ի զարմանս հասկացանք, որ կակրած չէ։ Ինքը եղել է միակ պաշտոնյա մարդը, որը առաջինը եկել է ազգային ժողով։ Ինքը արել է ամեն ինչ, որ տերորիստները ձերբակալվեն։ Ու գիտեք առաջինը, մենք ժամերով խոսացել ենք այն մարդկանց հետ, որ անմիջական մասնակցություն է ունեցել այդ իրադարձություններին։ Գիտեք առաջինը մեզով ասեց, որ չէ, իհարկե Ռոբերտ Քոչարյանը կապ չունի դրա հետ։ Ռոբերտ Քոչարյանի ոխեմի թշնամին, Արամ Սարգսյանը, Վազգեն Սարգսյանի եղբայրը։ Այդ ոնց են լցել ձեր ականջները վերջի 13 տարին։ Այս երկիրը, որ ասում եմ, ստի վրա է հիմնված, եղել ամենայն դեպս։ Դրա համար այս հետևանքները սենց։ Սուտ երկիրը ինքը փուչիկ է ու ինքը տրաքավ։ Մարտի 1 հարցրեք ականատեսներին, զինված չեն եղել,
միտինգավորները։ Այնը ոնց են զինված եղել։ Կրակել են ոստիկանները, իհարկե կրակել են։ Կա Ռոբերտ Քոչարյանի մեղքը։ Կարծում եմ կա, որտեվ ինքն էր ղեկավար։ Ինձ պատմել է մի հատ վերսիա, որ կրակոցը սկսել է հանգարցակի, այդ հենց մարտի 1-ի։ Բան չեք ասում, որ մինչև էտել է եղել կրակոցներ։ Ձկան խանութի դեմը ոստիկանները պարկած են եղել բորջուրի տակ, որտեվ երկու կողմից հա կրակում էին իրար վրա, այդ ինչի չեք ասում։ Ինչի չեք ասում կոկտեյլ մոլոտովները գրուզավիկ ոնց են վառել, մեջը լիքը սալդատ։ Դրա մասին խի չեք ասում։ Լևոն Տեր-Պետրոսյանը ինչի մարտի 1-ին դուրս եկավ տնից։ Կարող է մի բան գիտեր։ Մեղավոր է մարտի 1-ի մեջ Ռոբերտ Քոչարյանը։ Դատեիք, խի չդատեիք։ Ու հիմա կայնած ասում եք վրեժ, պողպատյա մանդատ, թե ինչ։ Այս վիժվածքները անես մանդատ ունեին անսահմանափակ։ Մի հոգու դատին, ուր է Սաշիկի 50%-ները, արա։ Ուր է մարտի 1-ի դատավճիռները, հոկտեմբերի 27-ը, Անահիտ Բախշյանը ու ես իրան պատձերշկա էի, պահանջում էր, որ բացեիք այդ գործը, գիտեք խի չբացիք, գիտեք, որ Ռոբերտը չի, Քոչարյանը, գիտեք, որ Ռոբերտ Քոչարյանը կապ չունի, այ դրա համար չբացիք այդ գործը, տականքներ, իսկ ես մինչև հիմա պահանջում եմ, որ գործը բացեք, ես մեռնելուցս առաջ անպայման այդ կինոն նկարելու եմ, անպայման, ես չեմ կարող ապացուցեմ, բայց ես գիտեմ ինչ է եղել, Էտը իհարկե եղել է թուրքական սպեցսլուժբեքի պատվերը, ըստ երևույթին ռուսական ուժերին, բայց մասնավոր, ոչ թե պաշտոնական, որովհետև Հայաստանը 99 թվին շանս ուներ դառնալ ռեգիոնալ լիդեր, շանս ուներ, ու մեր այդ շանսը գնդակահարեցին, այն ինչ որ այսօր կա, այդ հոկտեմբերի 27-ի հետևանքն է։ Ու իհարկե մարտի 1-ի։ Մարտի 1-ի մահացածի Խլոյան էր կարծեմ ազգանունը, լավ չեմ հիշում։ Հայրը ստանում է $60,000 Նիկոլի կառավարությունից ու չի տալիս իր թոռներին։ Կատաստրոֆա է, կատաստրոֆա է, ես երկիրը երկար տարիներ ապրելա ստով, մարդկաց ականջները լցրել են սուտ, մարդ, որին որ ես 30 տարի իվեր ճանաչում եմ, շատ մոտիկ մարդիկ, ինձ ասում են, իհարկե, հոկտեմբերի 27-ը Ռոբերտն է արել, էդի մամա շատ ցավոտ թեմա է, ոչ թե Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ, այլ ես գտնում եմ, որ մեր այդ բիֆուրկացիան, որից հետո որ Հայաստանը գնաց դեպի անկում, դա հոկտեմբերի 27-ն էր։ Հոկտեմբերի 27-ին են գնդակահարել մեր երկիրը։ Հոկտեմբերի 27-ին։ Ոչ ոք չուզեցավ խորանալ ինչա կատարվել հոկտեմբերի 27-ին։ Ասին Քոչարյանն է անցան առաջ։ Չի, Քոչարյանը չի։ Ձեզ ավելին ասեմ, շատ նման է նրան, ինչ որ կատարվում է այսօր։ Հասարակությունը արուն է ուզում։ Չի կարելի։ Ու այսօր այն ժամանակ ուզում են Վազգենի արունը։ Համարում են, որ եթե Վազգենը չլինի,
Հայաստանը կփրկվի։ Այդ թուրքական սպեցսլուժբեկն էին լցե, այդ հերոստրատի ականջները։ Չեմ ուզում անունը տամ, չեմ տալու, մենք մոռանանք այդ մարդուն։ Այսօր նույնն է։ Այսօր կատարվում է նույնը։ Զգուշ եղեք։ Էլի չկրկնենք հոկտեմբերի 27-ը։ Մի հատ էլ այտենց գնդակահարություն այս երկիրը չի տանի։ Լինենք զգուշ, հունիսի 20-ին գնանք ընտրությունների։ Ընտրեք ում ուզում եք։ Ես ընտրելու եմ Քոչարյանին։ Դա իմ ընտրությունն է, ես ապացուցեցի ինչի։ Ու սրտով չեմ ընտրում, խելքով եմ ընտրում։ Ստեսություն ձեզ։